Պետական բարձրաստիճան պաշտոնյաների ու հայամանքի ներկայացուցիչների մասնակցությամբ Ռուսաստանի հյուսիսային մայրաքաղաքում նշվել է Հայաստանի անկախության տոնը։ 23-րդ տարեդարձի առիթով կազմակերպված ընդունելությանը մասնակցել են նաև օտարերկրյա դիվանագետներ, հնչել են քաղաքային ու նահանգային ղեկավարության շնորհավորական ուղերձները, որոնցում ընդգծվել է ռուս-հայկական դարեկվոր բարեկամությունը։ Պետերբուրգից հաղորդում է Գոհար Մարտիրոսյանը։ Անկախության տոնի կապակցությամբ Սանկտ Պետերբուրգում Հայաստանի Հանրապետության գլխավոր հյուպատոսության և հայկական ազգային մշակութային ինքնավարության կազմակերպած ընդունելությունն առաջին անգամ անցկացվեց քաղաքի Սուրբ Կատարինե հայկական եկեղեցու վերնատուն մշակութային կենտրոնում։ Միջոցառմանը հրավիրված էին Պետերբուրգում հավատարմագրված դիվանագետներ, քաղաքային իշխանությունների ներկայացուցիչներ, մշակութային և հասարակական գործիչներ, համայնքի անդամներ։ Սանկտ Պետերբուրգում Հայաստանի գլխավոր հյուպատոս Հրաչ Կարապետյանը մեր երկրի 23-ամյա անկախության գլխավոր ձեռքբերումներից է համարում համազգային միասնականությունը։ Ես հպարտ եմ, որ մենք 23 տարի մեր անկախությամբ կարողացել ենք համախմբել հայության բոլոր հատվածները մեր հայրենիքի շուրջ, եւ իհարկե ամենամեծ ձեռքբերումը այդ 23 տարիների մեր արցախյան ձեռքբերումն է, որը պետք է մեզ համար ամենաթանկը լինի։ Իհարկե նաեւ մեր բանակի կայացումը, իհարկե նաեւ մեր անկախ երկրի ատրիբուտների կայացումը։ Գլխավոր հյուպատոսն իր ելույթում հիշեցրեց նաև, որ 2015 թվականին նշվում է Հայոց ցեղասպանության 100-ամյակը, և այդ հանցանքի ճանաչումը Թուրքիայի կողմից պետք է դառնա առաջադեմ մարդկության գերխնդիրը։ Հայաստանի անկախության տարեդարձի կապակցությամբ շնորհավորական ուղերձ է հղել Սանկտ Պետերբուրգի նահանգապետ Գեորգի Պոլտավչենկոն։ Այն ընթերցեց քաղաքային կառավարության արտաքին կապերի հանձնաժողովի նախագահ Եվգենի Գրիգորիևը։ Սանկտ Պետերբուրգի կառավարությունը մեծ նշանակություն է տալիս Հայաստանի հետ հարաբերությունների զարգացմանը, բարձր գնահատում մեր քաղաքի բարեկամական կապերը Երևանի քաղաքապետարանի հետ։ Դրա հաստատումն են Սանկտ Պետերբուրգի և Երևանի համագործակցության ծրագրի հաջող կատարումը, պատվիրակությունների ամենամյա փոխանակումը։ Քաղաքի օրենսդիր մարմնի ղեկավար Վեչեսլավ Մակարովի ուղերձն ընթերցեց իր խորհրդական Վաթանյար Յագյան։ Հայաստանի ժողովուրդը ժողովրդավարական պետություն կառուցելու հաստատուն ընտրություն կատարեց, և այսօր իրավամբ կարող է հպարտանալ այդ գործում ձեռք բերված հաջողություններով։ Մենք պետերբուրգցիներս անկեղծ համակրանք ենք տածում Հայաստանի հանդեպ, որի ժողովրդի հետ սերտորեն կապված է մեր քաղաքի պատմությունը։ Նորավորական ուղերձ էր հղել նաև Լենինգրադի մարզի նահանգապետ Ալեքսանդր Դրոզդենկոն։ Իսկ պետական Էրմիտաժի տնօրեն Միխայել Պյոտրովսկին իր ելույթում հայտնեց հնագիտական վերջին կարևոր գյուտի մասին։ Ղրիմիչենբոլո ամրոցի պեղումների ժամանակ հայտնաբերվել է հայերեն արձանագրությունների մի ողջ համալիր։ Որպես հայ-ռուսական բարեկամության կենդանի խորհրդանիշ ուզում եմ սկսել բողոքից։ Անկախության որ տարեդարձն ենք նշում մի երկրի, որը պետականության հազարամյա պատմություն ունի, որն առաջինն է հռչակել քրիստոնեությունը որպես պետական կրոն, անկախության այդպիսի տարեդարձներ Հայաստանը շատ ունի։ Միջոցառման երաժշտական հատվածը բացեց Միխայլովյան թատրոնի մենակատար Ռուսաստանի վաստակավոր արտիստ Կարեն Հակոբովը։ Հանդես եկան նաև ջութակահար Տիգրան Պետրոսյանը, քաղաքի հայկական եկեղեցում Կից Նայիրի պարային համույթը, իսկ պետերբուրգաբնակ ջութակահարուհի Ռուսաստանի վաստակավոր արտիստուհի Մարիա Սաֆարյանցը ներկայացրեց Կոնստանտինովյան նվագախմբի մենակատարների համույթը։ Գոհար Մարտիրոսյան, առաջին ալիք, Սանկտ Պետերբուրգ։